Պարոն Մկրտչյան, Նիկոլ Փաշինյանի գրառումը արդյոք քննարկվել է ներքին գործերի նախարարությունում, թե ոչ, որտեղ վարչապետը նշեց, որ կլինեն եզրակացություններ, իսկ եզրակացություններին արդեն կհաջորդեն որոշումներ, թե ովքեր կարող էին կանխել եւ չեն կանխել։ Իհարկե, գրառումը մեզ համար կրկնակի պատասխանատվություն է առաջացնում դեպքի առնչությամբ աշխատանքներ իրականացնելու մասով եւ այո, վերլուծություններ եւ ուսումնասիրություններ միանշանակ պետք է արվեն եւ արվում են նմանատիպ բոլոր դեպքերում, այս դեպքով մասնավորապես նույնպես իհարկե ուսումնասիրություններ եւ վերլուծություններ արվելու են, հնարավոր նաև կարգապահական քննություններ հնարավոր է նույնպես լինեն։ Եվ բնականաբար դրանք հնարավոր բացթողումներ, թերություններ լինելու դեպքում ունենալու են հետևանքներ։ Եվ դա այդ հետևանքները միայն ոստիկանության, թե նաև քաղաքական պաշտոններ զբաղեցնողների վրա կտարածվեն։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, բայց ուսումնասիրությունները նախ եւ առաջ կվերաբերվեն ոստիկանական գործունեությանը։ Այսինքն պաշտոնանկություններ կլինեն ոստիկանությունից։ Ես չեմ կարող պնդել, որ պարտադիր պաշտոնանկություններ կլինեն, ես կարող եմ վստահ ասել, որ կլինեն ուսումնասիրություններ եւ ուսումնասիրությունների արդյունքներով, եթե հայտնի կլինեն բացթողումներ, թերացումներ, որոնք վերաբերելի կլինեն կոնկրետ ծառայողների կամ աշխատակիցների մասով, այս պարագայում հետևանքներ կլինեն, թե պաշտոնանկության, թե ազատման, թե այլ պատասխանատվության ձևերով։